Մեր երկրում գները եվրոպական են, իսկ եկամուտները հայկական։ Այս արտահայտությունը լսում ենք հաճախ ու շատերից։ Վերջին տարիներին մասնագետները հաճախ են նշում, որ գնաճն ու եկամուտների աճը մեր երկրում խիստ անհամաչափ են։ Բարև ձեզ, սա ճանապարհ հաղորդաշարն է, գներ ու եկամուտներ, ինչպես վճարել 40,000, երբ եկամուտը 4,000 է։ Այդ խնդրի լուծման բանաձևն ենք փնտրելու այսօրվա մեր հյուրերի հետ։ Սպառողների ասոցիացիայի հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Պողոսյան, սպասում ենք, որ օրոպեներ անց մեզ կմիանա տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր, այլընտրանք հետազոտական կենտրոնի ղեկավար Թաթուլ Մանասերյանը, ժառանգություն կուսակցության գլխավոր քարտուղար Սիոպա Սաֆարյան, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական աջակցության վարչության պետ Աստղիկ Մինասյան, Երևանի տեխնիկային թատրոնի ղեկավար, Երևանի թատրոնի և կինոյի ինստիտուտի դերասանի վարպետության և ռեժիսուրայի ամբիոնի վարիչ, Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Ռուբեն Բաբայան, և սոցիոմետր անկախ սոցիոլոգիական կենտրոնի տնօրեն Ահարոն Ադիբեկյան, բարի երեկո, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, մասնավորապես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Տիկին Մինասյանին, որտեվ միակ պետական գերատեսչությունն էր, որ արձագանքեց մեր հրավերին, այս քննարկմանը հրավիրել էինք նաև Էկոնոմիկայի նախարարությունից ներկայացուցիչ, Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից և Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկից, և այս երեք գերատեսչություններն էլ մեզ մոտ այնպիսի տպավորություն ձևավորվեց, որ կա ոչ կապ ունեն այս երկրի տնտեսության, ոչ էլ այս երկրի գնաճի հետ, ու պարզապես նրանք ցանկություն չհայտնեցին գալու և մասնակցելու մեր քննարկմանը։ Ինչու, պարոն Պողոսյան, կարծեք թե ձեր տառապանքն էլ փորձ ունի, ու դուք գիտեք թե ինչու։ Այո, տառապանքը մեզ հայտնի է, դուք շատ ճիշտ, ես իմ միտքը կարդացիք, ուրեմն մեր երկրում այս խնդիրը, որը շուրջ մենք խոսելու ենք, օրենքով այդ խնդիրը գների և հետևելը և զսպելը դրված է օրենքով կենտրոնական բանկի վրա, այնուհետև ունենք ևս մի քանի կառույցներ, դա ազգային վիճակագրական ծառայությունն է, հետո ձեր թվարկած տնտեսական մրցակցության հանձնաժողովը, ՏՄՊՊ-ն և հանրային, մի խոսքով այս մերժելը ու դեր հին հռոմում, դեր հին Հունաստանում էին ասում, պետք է լսված լինի մյուս կողմը, հիմա մենք բացի մեկ ներկայացուցիչ պետական, մենք հասարակական կառույցներ ենք և մի կողմի կարծիքն է այստեղ լսվելու, սա արդեն վատ է, իսկ որն է պատճառը, կարելի է ենթադրել, խուսափում են, իսկ խուսափելու պատճառները հայտնի են։ Որոնք են խուսափելու պատճառները, պարոն Պողոսյան, որովհետև ասում են, որ կա օբյեկտիվ գնաճ և կա սուբյեկտիվ գնաճ, հիմա ձեր դիտարկմամբ մեր երկրում ավելի շատ գերակշռողը օբյեկտիվ գնաճն է, թե սուբյեկտիվ գնաճ։ Ես գտնում եմ, որ շատ մեծ է սուբյեկտիվը և կրիմինալը, իսկ որն է ավելի շատ, դժվար է գնահատել, երևի թե օբյեկտիվը ավելի շատ է, այդպես եմ ես կարծում, բայց նա էլ մեծ տեսակարգը շիր ունի։ Իմ փորձից եմ ասում, խուսափում են, երբ որ բանավեճ է լինում և արգումենտների, ինտելեկտների պայքար է լինում, այստեղ էլ պետք է բացահայտվի, միակ օմանի խոսալը լավ չի, այսինքն ես պետք է ունենամ օպոնենտ, որ իմ տեսակետներն էլ ավելի հստակեցվեն և փոխադարձաբար և նրան էլ, ուրեմն մենք արդեն մի մինուս ունենք, որ բացախոսության այդ երևույթը մեր մոտ կաղում է։ Ես գալուց առաջ, ոչ թե միայն գալուց առաջ, հնարավոր միշտ հետևում եմ, վերջի տվյալներով մեր եկամուտների կամ գների ըստ ազգային վիճակագրական ծառայության, որքան զարմանալի է, գնաճը 3.7% է, զամբյուղը, որը արտահայտում է ամենակենսական ծախսերը ընտանիքի կամ մարդու, նույնիսկ նվազել է 57,000-ից իջել է 56,000, ես գտնում եմ, որ դա աճպարարություն է, այդպիսի երևույթ չի կարող լինել, դա հակասում է տրամաբանությանը, իսկ որն է պատճառը, ես բազմից եմ ասել, ստիպված նորից կրկնվում եմ, գոյությունը մեթոդիկա գնաճին հետևելու, դա եվրոպական մեթոդիկա է, գիտական, 470 ապրանք և ծառայություն է ուսումնասիրվում և տվյալները միջինացվում են, բայց կա նաև այլ մեթոդիկա, որը ես չեմ ստեղծել, դա նույնպես մոտեցումը կա, պետք է անհրաժեշտ է վերցնել 20-25 ամենակենսական ապրանքներ և ծառայություններ և գնաճի ուսումնասիրությունը կատարել այդ շրջանակում, ու և դա կերևա արդեն իսկական պատկերը, մանավանդ ցածր, մի խոսքով միջին պատկերը ավելի ստույգ մենք կունենանք, դա աճպարարության պես մի բան է, այս երկու ցուցանիշ ես որ ասեցի, տրամաբանությունը հակասում է, եթե էներգակիրները, օրինակ գազը կամ էլեկտրաէներգիան թանկացել են, սնունդը նույնպես թանկացել է, և թանկացել են մոտ 30%, հիմա 28-30%, և ընտանեկան բյուջեում
դրա տեսակարկշուրը պետք է մեծ լիներ, իսկ ըստ վիճակագրության 3-7% է։ Ընդ որում շատ հետաքրքիր բան նշեցիք մեթոդաբանության հետ կապված, մենք դեռևս մի ամիս առաջ փորձում էինք մի ռեպորտաժ անել այդ նվազագույն սպառողական զամբյուղի հետ կապված, հետո շատ երկար զանգերից հետո նորից հասկացանք, որ Հայաստանում կարծեք թե չկա կոնկրետ մի գերատեսչություն, որը զբաղվում է դրանով, որտեղ սոցիալական հարցերի նախարարությունն ասում էր, որ դա վիճակագրական ծառայության խնդիրն է, նա ասում էր առողջապահության նախարարության խնդիրն է, վերջը հասկացանք, որ առողջապահության նախարարության խնդիրն է, դեպ նրանց ևս փորձում էին գրավել, ասին, որ նրանք դեռ նոր մեթոդաբանություն են մշակում, եւ մեզ ասելիք ըստեյության չունեն, դրա համար չեկան։ Երևի այդտեղ էլ հենց այդ բաց թողումն եղել է։ Շնորհակալություն պարոն Պողոսյան, պարոն Ադիբեկյան, ինչ ուսումնասիրություն ունեք դուք գնաճի հետ կապված եւ հայկական իրականության մեջ գնաճը օբյեկտիվ է գնահատում թե սուբյեկտիվ ավելի շատ։ Մենք բոլոր հարցումների ժամանակ հետարկում ենք ընտանիքի եկամուտները, որքան են եւ որ սոցիալական դասին են իրենց նրանք վերագրում։ Մեր տվյալներով բնակության մոտ կես իրեն համարում է օբյեկտիվորեն աղքատ են, դա ՄԱԿ-ի $1-2 մեկ շնչին օրական, եթե հաշվարկում ենք եկամուտը աղքատ են, բայց իրենց աղքատ են համարում մոտ 20%, դա է պատճառը, որ բնակցությունը թեպետ շատ ծանր վիճակում է, բայց հոգեբանորեն կարողանում է ընդդիմանում այդ դժվարություններին, երևի ինչ-որ մենք յուրահատուկ ազգ ենք կամ յուրահատուկ չենք, բայց բոլոր դեպքերում այն դիմադրում են արդյոք թե պարզապես այդ հպարտությունը ինչ որտեղ ցույց չի թույլ չի տալիս նաև ձեր հարցազրույց վարողները հետ որ անկեղծ լինեն ու ասեն որ իրենց համարում են արդյոք սա մի քիչ հայկական խնդրեմա ես ասեմ հետեւյալը 3 միլիարդ դոլար ամտնում Հայաստան արտագնյա աշխատողների կողմից 1.5 միլիարդը պաշտոնական խողովակներով, 1.5 միլիարդը գրպաններում։ Մեր հաշվարկներով ամեն 6-7 ընտանիքը օգտվում է այդ գումարներից, դրա հաշվին ապրում է իրեն բիզնեսը։ 1.5 միլիոն հայ մեր բանկերում ունի 1.5 միլիարդ դոլար գումար, ավանդ։ Ու զարմանում ես, ոնց կարող է այդքան գումար լինի, ու մերը կասեն, մենը 1.5 միլիոն, եթե գիտենք, թե 100 հազարի մոտ լիներ գումարը, կասե, դե 100 հազարը հարուստ են, մնացածը աղքատ են, բայց ասում են, որ մեր մոտ կա ինչ-որ մի հատ դիմադրության այդ ռեսուրս մենք ունենք, որը թույլ է տալիս մեզ չզգալ մեզ աղքատ։ Նորանակի համար այսօր հաճ ունես ուտելու սոված քնում ես, բայց միտեղ 20,000 դրամ ունես, դու քեզ գիտես, որ այդ 20,000-ը մոտդ կա, դա թույլ է տալի իշխող խավերին, իշխող վերնախավին տարբեր խաղեր խաղալ մեր գլխին, իմանալով, որ ես ազգը բավականին դիմակայուն է հենց այդ կենցաղային խնդիրներով։ Երբ որ երեկ խոսում էի բուլղարացի պոլիտոլոգի հետ, ասեց, ինչ կան էս Աշխատարստանում, իմանալով, որ երկու ակադեմիում դաս եմ տալի, ասի, մեկում համարյա ոչինչ, որտեղ փողություն են մեզ աշխատավարձտան, մյուսները ստանում են մոտավորապես 25,000 դրամ։ Կարծում եմ 4 առար կա։ Պայմանագրով եք աշխատում։ Իհարկե պայմանագրով։ Հակառակ դեպքում օրենք խախտեմ, որտեղ նվազագույնը։ Չէ, պայմանագրով։ 4 առար կա, ասես մեզ մոտ գոնման պրոֆեսորը գոնե $2,500 պետք է որ ստանար։ Իսկ ես ընդամենը $80 ամսական, տարեկանանում է 300, մոտարապես $1,000 նա գումարան։ Հիմա ճիշտ է, այս այդ գումարներով չեմ ապրում, բայց բոլոր դեպքերում մեր ծնողները, մեր սերունդը տեսելա պատերազմը, տեսելա հետ պատերազմն սող տարիները, բայց դիմակայելը ապրելա, մենք գիտենք այդ կյանքի հիմնությունները, բայց դա երկար չի կարող լինի, որտեղ մենք ձևավորում ենք սերունդ, որին ապագա ենք մենք խոստանում, բայց այդ ապագան ոնց որ թե շատ մշուշի մեջ է եւ զարմանում են, թե մենք ուր են գնում, ինչ ենք անում։ Դրա համար արտագաղթի տրամադրությունների երիտասարդների մոտ հիմնականում գալիս են, որ մենք չենք կարող նրանց նկարագրել մի ապագա, որին նրանք կարող են հասնել ջանասիրությամբ, հայրենասիրությամբ, կրթությամբ եւ այլն։ Մենք ոնց որ թե իրանց մի հատ փակուղ ենք ցույց տալի, որտեղ բացի մութ ինչ որ մի հատ կիսասոված ապագա է, իրանց ոչինչ չի ենթարկելու։ Դա է խնդիրը, որ նորից եմ ասում, մենք վատ չենք ապրում, ուղղակի մենք վատ աշխատ ենք աշխատում։ Այստեղ
խոսել, որ մենք շրջափակված ենք, մենք պատերազմ ենք, դա միայն արդարացնում են մեր անկարողությունը խնդրել լուծելու։ Հայաստանը լավ ապրելու համար 10 տարում պետք է մոտ 120 միլիարդ դոլարի ներդրում ունենա, կառուցի մի 2 տասնյակ խոշոր գործարան, որի շուրջ կձևավորվի միջի մարմ բիզնեսը։ 22 տարի անց մենք ինչ ենք կարել, ոչ մի բան։ Դուք արդեն գնացիք քաղաքական դաշտ, այստեղ արդեն պիտի երևի քաղաքական գնահատականներ տրվեն, թե ինչու։ Տիկի Մինասյան, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը։ Պարոն Ադիբեկյանն ասաց, որ հարցվածների 20%-ն է իրեն համարել աղքատ, բայց որքան ինձ է հայտնի, պաշտոնական թվերը այլ բան են ասում։ 37%։ Ինչ վիճակ ունենք այս դաշտում, որտեղ հասկանալի է, որ նաև հենց այդ խավի վրա է, որ գնաճը առաջնահերթ թողնում է ազդեցությունը, եթե այն նույնիսկ 10-20 դրամով է։ Հետազոտությունները իրականացնում են ազգային վիճակագրական ծառայությունը յուրաքանչյուր տարի 12 ամիս տևողությամբ եւ անցած տարի նոյեմբերին հրապարակվեց 2012 թվականի վերջին տվյալները։ Աղքատության մակարդակը 32.4% է եւ այդ հետազոտությունը ունի նաեւ որակական հետազոտություն զուտ սուբյեկտիվ աղքատության գնահատման տեսանկյունից եւ այո, իսկապես հարցվողների մինչև 20%-ը հայտարարել էր, որ իրենք աղքատ էին, շուրջ 30-35%-ը հայտարարել էին, որ միջին մակարդակ ունեն, և մնացածները ոչ աղքատ։ Ընդհանրապես, երբ մարդ ինքը իրեն գնահատում է որևէ հարցում, սա համեմատության մեջ է դրվում։ Այստեղ կարելի է մտածել, որ այդ ընտանիքները իրենց համեմատում են իրենց հարևանների հետ, շրջապատի հետ, և միաժամանակ իսկապես գործում է աղքատ կոչվելու ոչ ցանկալի ձևակերպումը, եւ տարիների ընթացքում այս հետազոտության տվյալները, որ նայում են, կարծես թե միջին մակարդակ իրենց ցույց տվողն է, հա, ներկայացվողների այդ տոկոսը գրեթե համապատասխանում է նույն հետազոտության տվյալներով կոնկրետ օբյեկտիվ, այսպես ասենք, հա, աղքատ համարված ընտանիքների տոկոսին։ Սուբյեկտիվ աղքատության կամ հավորակական աղքատության ինքը իրեն աղքատ համարելու տեսանկյունից այս պահին այդ տվյալները կան, ես այլ հետազոտությունների գոնե ես ինքս ծանոթ չեմ, որ կարողանամ այլ համեմատություններ անել։ Վերջերս UNICEF-ի կողմից էր նմանատիպ փոքրիկ հետազոտություն իրականացվել, գրեթե նույն պատկերներ նորից ստացվել, որ իրենց միջին մակարդակ հայտարարած ընտանիքները համարյա թե նորից հավասարվում էին օբյեկտիվորեն աղքատ գնահատված ընտանիքների թվին։ Այստեղ իսկապես հոգեբանությունը մեծ նշանակություն ունի, որ չի ուզում ընտանիքը ինքը իրեն աղքատ համարել։ Օբյեկտիվ գործոնները ամեն դեպքում, այ եթե դիտարկում են գնաճը որպես օբյեկտիվ գործոն, սա փոխում է արդյոք սոցիալական վիճակի պատկերը հասարակության մոտ։ Նախասեմ, որ ամեն մարդ իր գործով պետք է զբաղվի գնաճի հետ կապված, ես որևէ, հա, այսպես խիստ մասնագիտական պրոֆեսիոնալ մոտեցում ունենալ չեմ կարող, որովհետև իմ ոլորտը չի, ես չեմ համարցակվի դրան վերաբերող որոշակի, հա, տվյալներ ասել։ Այն որ յուրաքանչյուր այդ նույն վերլուծության ժամանակ աղքատության գիծ է որոշվում, և դա ունի իր մեթոդաբանությունը, և բնականաբար փաստացի գները հաշվի են առնվում, սա ակնհայտ է, և այդ գծերի փոփոխությունն էլ բերում է ըստ էության այդ բոլոր հետազոտությունների աղքատության մակարդակի համեմատականը։ Բոլոր այդ հետազոտությունները ցույց են տալիս նախ այդ գծի վրա ազդող գործոնները, որտեղ ինքը աղքատությունը բազմագործոն ազդեցության արդյունք է, որ գործոններն են առավելապես ազդում աղքատ լինելուն, որ գործոններն են, որոնք առավել հեշտ են ընտանիքյուն դուրս բերում այդ աղքատության ճիրաններից, այսպես ասենք։ Մեզ որպես պետական մարմին, որը զբաղվում է ուղղակիորեն կամ մասնակիորեն այդ հարցով, որովհետև մենք խնդիրներին բնականաբար դիտարկում ենք միայն սոցիալական պաշտպանության տեսանկյունից, հատկապես այդ գործոններն են հետաքրքրում եւ դրա դինամիկան, այսինքն մենք կարողանում ենք այդ հերտազոտության միջոցով գնահատել, որքանով է քաղաքականությունը եղել տեղին։ Եվ դինամիկ հետազոտությունների արդյունքում նաև մեր հետագա անելիքներն են կարողանում որոշել, ասենք, ուղղակիորեն դեպի ուր գնալ։ Մասնավորապես, եթե խոսքը վերաբերում է, ես ասնեմ իմ հարազատ ոլորտին, հա, նպաստներին, ապա 2000-ականների սկզբներին, երբ որ ակնհայտորեն երեխաներն էին տուժում, նպաստի չափի որոշման բանաձև այնպես փոխվեց, որ հատկապես գումարներն ուղղվեցին դեպի երեխաները։ Վերջին փոփոխությունները կենսաթոշակի չափի բարձրացման հետ կապված, հատկապես ցածր կենսաթոշակ ստացողների, հա, կենսաթոշակի չափը ինչ որ չափով բարձրացավ, որ նրանք գոնե կարողանան
աղքատության գծից իրենց կենսաթոշակի չափով դուրս գալ։ Եվ ակնկալվող առաջիկա աշխատավարձի բարձրացումները, սրանք մեր ոլորտի հետ կապված, հա, ես մոտեցումներն եմ ներկայացնում։ Ես ուզում եմ կոնկրետ որպեսի ասեք, թե որոշակի ծրագրեր իրականացվում են, որոշակի աշխատավարձ կամ կենսաթոշակ վերանայումներ տեղի ունենում են։ Հետո հասկանալի է, որ տեղում սոցիալական ծառայությունները շփվում են այն մարդկանց հետ, ովքեր շահառու են աղքատության նպաստի եւ այլն։ Այդ մարդկանց կյանքում որևէ բան փոխվում է, թե ոչ։ Ես նորից կանդրադառնամ այդ հետազոտությունների հետո կոնկրետ, հետո դուք ասենք մի փոքր նպաստ եք բարձրացնում, բայց այնտեղ գազն է թանկանում, էլեկտրաէներգիան է թանկանում, հացն է թանկանում եւ ես նորից կանդրադառնամ այդ վերլուծության արդյունքներին, հետո կոնկրետ քաղաքացու եւ ընտանիքի հետ տարվող աշխատանքներին։ Նույն հետազոտությունները բոլոր տարիների հետազոտություններում, եթե դուք ուշադրություն դարձնեք, ունի այսպիսի մի շատ հետաքրքիր աղյուսակ. սոցիալական տրանսֆերտների ազդեցությունը, պետական տրանսֆերտների մասին է խոսքը, աղքատության մակարդակի վրա։ Արդյունքը ստացվում է հետևյալ կերպ. Եթե չլինեին պետական տրանսֆերտները, կենսաթոշակներ, նպաստներ, ապա ինչ կլիներ աղքատության մակարդակը Հայաստանում։ 12 թվականի տվյալներով այն առնվազն 13%-ային կետով կբարձրանար։ Ծայրահեղ աղքատության տեսանկյունից զուտ ընտանեկան նպաստի համար, եթե ասենք, եթե այդ համակարգը չգործեր, ապա ծայրահեղ աղքատությունը կկրկնապատկվեր։ Իսկ եթե կենսաթոշակների քաղաքական կենսաթոշակներն են քաշում, սրանք գրեթե 16%-ով, հա, տոկոսային կետով աղքատությունը, ծայրահեղ աղքատությունը կբարձրանար։ Սա սոցիալական տրանսֆերտների ազդեցությունն է կոնկրետ աղքատության մակարդակի վրա։ Բավարար է ասում, մենք փորձում ենք ոչ թե նվազեցնել, այլ զսպել, որպեսզի չշատանա։ Սոցիալական պաշտպանության ոլորտը կոնկրետ հատկապես նպաստների տեսանկյունից, այո, զսպող է։ Իսկ ինչ է անում նույն սոցիալական պաշտպանության ոլորտը կոնկրետ աղքատության ոչ թե կրճատման, այլ հաղթահարման տեսանկյունից։ Երկրի զարգացման համար ըստ էության ինչ է պետք։ Որակյալ աշխատուժ։ Ո՞վ է որակյալ աշխատուժը։ Կիրթ, գրագետ, առողջ մարդը, որի զարգացման համար ընտանիք, կրթություն, առողջապահություն եւ մեր նոր բարեփոխումները մեր ոլորտի, որը կոչվում է ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգ, ըստ էության հետեւյալ խնդրի լուծումն է ուզում գտնել։ Դուք ձեր խոսքի սկզբում ասացիք, այդպես էլ մենք այս հարցի տիրոջը կարծես թե չգտանք։ Այդ միջ ոլորտային խնդիրների լուծումը ամենաբարձրն է։ Դե պատկերացրեք աղքատ ընտանիքը, որում կա թե առողջապահության հետ կապված խնդիր, թե կրթական խնդիր, թե հենց աղքատության ու աշխատանքի հետ կապված խնդիր, ու ինքը դուք ես մակարդակում, հա, դժվարությունների հանգեցիք, պատկերացրեք իր խնդիրը։ Ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգ, որին գնում է մեր երկիրը, բեկ պատասխանատու մարդ է դնում կոնկրետ ընտանիքի կողքին, որը կարողանում է ապահովել տեղում ուսուցչի, դաստիարակի, բժշկի, տեղական ինքնակառավարման մարմինը եւ կոնկրետ քաղաքացու ընտանիքի համատեղ աշխատանքն է ապահովելու, որ կարողանա նրանք համատեղ առավել ճշգրիտ որոշումներ կայացնել իրենց ճակատագրի համար, որը կբերի առողջություն, կրթված լինել, գրագետ, հետևաբար եւ հաղը որակյալ աշխատուժ։ Լավ կլիներ, որ նաեւ գումար տային այդ մարդկանց, բայց հասկանում չէ այդ գործառույթը։ Գումար տալը իհարկե նպաստների տեսքով կլինեն, եւ եւս մեկ խոսք, որ կարողանամ այսպես ասած փակել ձեր հարցը, աղքատության հաղթահարման տեսանկյունից ինչ է կատարվում։ Առավելապես կարևորվում է եւ հատկապես այս տարի զբաղվածության օրենքի փոփոխությունը դրան բերեց, որ պետք է զբաղվածության ակտիվ ծրագրեր, այսինքն գործազուրկին, աշխատանքի շուկայում դարձնել մրցունակ, որովհետև կան մասնագետներ, կա աշխատատեղ, բայց այս երկուսն իրար չեն համընկնում։ Ուրեմն պիտի փոփոխությունը գործազրկության նպաստի, գործազրկության նպաստի, այո, փոփոխությունը միտված է դրան, որ առավելապես այն հանրահայտ ու մշտապես օգտագործվող հայն ասացվածքը ոչ թե ձուկ, այլ ձուկ որսալ։ Հուսանք, որ արդյունավետ կլինի, պարոն Մանասերյանին թույլ տանք, որպեսզի միանա մեր քննարկմանը, բարի երեկո, պարոն Մանասերյան, շնորհակալություն, որ եկաք։ Պարոն Սաֆարյան, ասացեք, խնդրեմ, ձեզ համար ընկալելի է այն գնաճի երևույթը, որը կա Հայաստանում։ Այսինքն կարելի ասել, որ Երևանում մենք հանդիպում ենք մեգապոլիսյան գների ըստեղության, բայց ոնց որ թե մեր կեսամակարդակը մեգապոլիսյան չէ։ Հաղորդման սկզբում օգտագործված ձևակերպում, հա, եվրոպական գներ եւ հայկական աշխատավարձ լավագույնս է բնութագրում իրավիճակը, որովհետեւ Հայաստանում շարունակաբար եւ ոչ մի կառավարության կողմից ցավոք
իրականացված զբաղվածության քաղաքականությունը, սոցիալական ապահովության քաղաքականությունը, տնտեսության զարգացման քաղաքականությունը, գնաճի եւ դրակարգավորման քաղաքականությունը բացարձակապես adekvat չեն եղել իրական միտումների հետ։ Արվել է ինչ որ մի բան, ինչ որ մի ձևով, ինչ որ մի ձևով, ինչ որ մի բան դա զսպել է, ինչպես որ մենք կարող ենք դա փաստել տարբեր առումներով, արտնացրել հույսեր, որ այ հերթական աշխատավարձի նպաստների կամ կենսաթոշակների ցանկացումից հետո վերջապես դուք մի փոքր ավելի կբարելավեք ձեր սոցիալական վիճակը, բայց դրան հաջորդել է իրականում հիասթափություններ, որովհետև Հայաստանում գնաճը իհարկե անհամաչափ է գնում եկամուտների մարդկանց ընտանիքների եկամուտների ուրեմն աճին եւ արդյունքում խզվածքը մեծանում է։ Իհարկե իրականացվում են տարատեսակ ծրագրեր եւ իդեպ սոցիալական հարցումների հետ կապված նույնպես մենք բախվել ենք այդ խնդիրների հետ ժամանակին, երբ մարդիկ իսկապես վախենում են, ուղղակի չեն ուզում իրենց տեսնել այդ խավի մեջ եւ այդ վախը նրանց դրդում է ասել, որ իրենք աղքատ չեն, բայց համենայն դեպս փաստը այն է, որ հանրապետության անկախությունից 22 տարի անց հանրապետության ամեն երրորդ մարդը համարվում է աղքատ։ Եվ սա է դաժան իրականությունը, եւ այս կտրվածքով արդեն վերադառնալով գնաճի թեմային, պետք է ասել, որ որպես ազդող գործոններից մեկը, ես չեմ ասում հիմնական գործոն, որովհետեւ դրա վրա ազդում են եւ զբաղվածության ֆակտորը, եւ գործազրկության տոկոս եւ այլն եւ այլն, այսինքն մարդիկ բնականաբար պիտի աշխատավարձ ունենան։ Եվ այս կտրվածքով իհարկե մի երկրում, որտեղ անգամ այսօր համաշխարհային բանկի զեկույցներով մենք ճանաչում ենք որպես աշխարհի ամենամոնոպոլիզացված տնտեսություններից մեկը, իսկ մոնոպոլիան ինքը բացարձակ ինքն է որոշում գների մակարդակը, եւ պատահական չէ, որ Հայաստանը այն պարադոքսալ երկիրն է, որտեղ տարեվերջին Ամանորյան գրումների հետ կապված ոչ թե գնաճը գնանկում է տեղի ունենում, այլ գնաճը տեղի ունենում։ Հայաստանը դասում է այն երկրների շարքը, որտեղ կարող են միջազգային մակարդակում ինչ որ ապրանքատեսակի գներ բարձրանալ, բայց Հայաստանում ուրեմն նույնպես բարձրանալ, իսկ միջազգային մակարդակում իջնելու դեպքում Հայաստանում չի իջնել, սա լավագույնը ցույց է տալիս մեր երկրի հիվանդ, մեր երկրի տնտեսության եւ կառավարման համակարգի առավելևս հիվանդ վիճակը, որովհետեւ այսպիսի անադեկվատություն միջազգային միտումներին, այսպիսի անադեկվատություն ներքին օբյեկտիվ իրողություններին իհարկե չկա։ Ես ցավալի որ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովից այս պահին չկա ներկայացիչ, բայց որքան ես հիշում եմ, պարոն Շաբոյանը հերքեց համաշխարհային բանկի տրված գնահատականները, ուղղակի քչի համաձայնեց։ Ոչ, դա քչեց, ուղղակի բացասաբարադրության մեջ ուղղակի մենք ամրագրված ենք, մենք կարող ենք ունենալ բնական մենաշնորներ, որ ուղղակի բնական մենաշնորի դիրքի չարաշահում չի լինում, բայց երբ պարոն Շաբոյանը նամակ էս գրում, ասում ես, որ ուսումնասիրեք այսինչ այսինչ ոլորտներ, ինքը շատ պարզ պատասխանում է, որ ես օրինակ Երևանում հասարակական տրանսպորտի մոնոպոլիզացիայի կամ օրինակներից մեկն եմ բերում, հա, ամիսներ առաջ մենք իրեն նամակրեցինք եւ ասացինք, որ գիտեք, դուք որպես մրցակցային հանձնաժողովի նախագահ մենաշնորհներ ուսումնասիրող, խնդրում ենք ուսումնասիրել այս կազմակերպությունների զբաղեցրած դիրքը Երևան քաղաքում հասարակական ուղևորափոխադրումներ իրականացնելու առումով։ Նամակ ստացանք, մենք դրանով չենք զբաղվում։ Եթե չի զբաղվում, ի՞նչ պատասխանի կամ գա այստեղ ի՞նչ ասի։ Հետևաբար իհարկե սա լավագույնը ցույց է տալիս նաև պետական այդ մարմնի իրական ներազդեցության չափը պրակտիկայում։ Ես ցավով եմ սա ասում, որովհետև տարիներ առաջ ազգային ժողովում մենք գոնե ինքս այն մարդկանցով պայքարում էր տնտեսական մրցակցության հանձնաժողովին ավելի շատ լծակներ տալու եւ շուկայի վրա ավելի շատ ներազդելու առումով, բայց եթե երկիրը արդեն 22-րդ տարում անկախության գնահատվում է ամենամոնոպոլիզացված երկիր, իսկ մոնոպոլիան դա նշանակում է գների որոշում ոչ մրցակցության եղանակով, ինչպես զսպման մեխանիզմը ըստեղ ենք ունենում։ Զսպման մեխանիզմը դա կամ կառավարությունը պիտի անի, բայց ասենք մեր կառավարությունը մեր պետության եւ հասարակական հարաբերությունների տնտեսության մոդելը այնպիսին է, որտեղ ուրեմն կամ կառավարությունը պիտի ներազդի, բայց մենք այդպիսի պրոտեկցիոնիզմ չունենք մեր շուկայում կառավարության միջամտության առումով, խոսքս վերաբերում է օրինական լեգալ միջամտությանը, կամ իսկապես պիտի պետական ինստիտուտները, որոնք ստեղծված են այս կամ այն գործոնը վերահսկելու առումով, ինչպես իսկ օրինակ տնտեսական մրցակցության հանձնաժողովն է կոնկրետ այդ մի գործոնի վերահսկողության առումով, հա տեսեք, սոցիալական ապահովության նախարարությունը իր մասով է իր ռիսկերը զսպում, մյուսը պիտի իր մասով զսպի այդ ռիսկերը, բայց իրականում պետական հաստատությունների շատերը չեն իրականացնում իր գործը։ Եվ վերադառնալով տեկին ասեքի վերած այն լավ դիտարկմանը, որ ըստ էության սա միջ դիսցիպլինար, միջ գերատեսչական մոտեցում է պահանջում, կառավարությունը որպես գերագույն մարմին, գործադիր գերագույն մարմին, հենց
դա պիտի անի, հենց այդ քաղաքականությունները պիտի համակարգվի, որոնք արդեն իջնեն ներքև եւ ամեն մի գերատեսչություն, ամեն մի նախարարություն կատարի սրբորեն իր պարտականությունը, ցավոք դա չի արվում։ Բայց պարոն Սաֆարյան, մենք մի քանի ապրանքախումբ ենք առանձնացրել եւ փորձել ենք համեմատել հայկական եւ եվրոպական գները։ Ես հիմա պիտի խնդրեմ մեր ռեժիսորին, որպեսզի ցուցադրի, դանք հիմնականում մրգեր եւ բանջարեղեն են եւ վերցրել ենք ուղղակի երկու օնլայն սուպերմարկետներ, մեկը հայկական է, մյուսը եվրոպական եւ ըստ էության ներկայացրել են գները։ Պարոն Մանասարյան, պիտի խնդրեմ հետո մասնագիտորեն մեկնաբանեք սա ինչպես հասկանալ։ Ուրեմն կարտոֆիլը Հայաստանում 2.83 եվրո, իսկ Եվրոպայում ուրեմն 1 եվրո 78 սենտ, ընդ որում մենք գինը վերցրել ենք հենց եվրոյով կոնկրետ հայկական օնլայն սուպերմարկետի կայքից, որպեսզի մենք այս փոխարժեքի հետ կապված խնդիր չունենանք։ Կաղամբ ուրեմ 0.77 հարյուրթական եվրո և 69 սենտ Եվրոպայում, Հայաստանում 77, ուրեմ բրոկոլի Հայաստանում 2.83 սենտ, Եվրոպայում 1.78 սենտ, լոլիկ 3.31 սենտ, Եվրոպայում 2.09 սենտ, կանաչ դդմիկ 6.49 սենտ Հայաստանում եւ 2.19 սենտ Եվրոպայում, խնձոր 1.76 սենտ, Եվրոպայում 1.69 սենտ, նարինջ 1.96 սենտ, Հայաստանում 1.70 ներողություն, Հայաստանում 1.96, Եվրոպայում 1.70, բանանը Հայաստանում 1.87 սենտ, մեզ Եվրոպայում 1.09 սենտ, անանաս 4.34 սենտ Հայաստանում եւ 2.49 սենտ Եվրոպայում, եւ խաղողը սա միակ ըստ էության մեզ հաջողվեց գտնել միրգ, որը Հայաստանում արժե 2.36 սենտ, իսկ Եվրոպայում 4 եվրո, այսինքն մենք կարող ենք այժմ վայելել միայն խաղողը։ Պարոն Մանասարյան, հիմա սա մի քիչ տարօրինակ է, սա հասկանալի է, որ մասնագիտական վերլուծություն չէր, սա շուտ ժուռնալիստական համեմատություն էր, ընդ որում շատ ոչ խորը համեմատություն։ Ինչպես սա հասկանալ, երբ որ հատկապես փորձում ենք համադրել Եվրոպայի նվազագույն աշխատավարձը Հայաստանի նվազագույն աշխատավարձը, համեցեք խնդրեմ ասացեք, որպես տնտեսագետ ես ցած համար հասկանալի է, թե ոչ։ Ինձ մոտ այն տպավորությունը, որ դուք խնայել եք իրական թվերը եւ մեր հերոստատիտողին փորձել ենք չմեղանչել արդարության դեմ ամեն դեպքում եւ վերցրել ենք այդ քայլը։ Չեք ուզել ցույց տալ ֆիլմ Սարսափներից մեկին, օրինակ վարում չեղավ այդտեղ։ Եվ ձեզ խորհուրդ կտամ, ընդամենը 1 ամիս առաջվա տվյալներ վերցնեք, որտեղ ֆիլմ Սարսափների միջից 15000 դրամ, ինչքան եվրոյ է դառնում։ Օ, 15000, 30 եվրո։ Հա, եթե այդպեսի բան դուք կգտնեք որևէ եվրոպական սուպերմարկետում, օնլայն կամ նույնիսկ, չգիտեմ, բրիտանական թակավորական խանութներում, ես պատրաստ եմ ձեզ այդ ուրեմն համապատասխան գրած գալ։ Չկա այդպեսի բան։ Մեր մոտ ֆենոմեններ կան, որ ապշեսնում են, եւ հետաքրքիր է, որ մենք չենք դադարում զարմանալ։ Մի համեմատեք, որտեվ մեր տնտեսությունը հիմնականում հիմնված է ոչ թե օրինաչափությունների վրա, այլ պարադոքսների, տարիմաստությունների։ Ես հիմա փորձեմ թվարկել մի քանի սպառնալիքներ կամ աղետներ, որ կան Հայաստանում, որով նաև պայմանավորված է գնաճը կամ դրա զսման հնարավորությունները։ Կարևոր հանգամանքներից մեկը, եթե փորձենք դեռ ինչ-որ արդարացումներ գտնել, անպայման դրանց մեջ, որոնք դեռ համադրելի ապրանքներ են, անպայման կարող ենք ասել, որ տրանսպորտային ծախսերը, օրինակ բանանի դեպքում, մյուսների դեպքում հաստատ նշանակություն ունեն եւ այդքան նետո աղեղ չվերցնենք։ Բայց մյուս ապրանքատեսակների գծով, ոչ դրանց սանրադառնալը, վերլուծելը, մի քանի աղետ կա, առաջին աղքատությունն է։ Ես կանվանեի դա թշվառություն, աղքատությունը շատ մեղմ ասած, որովհետև եթե աղքատության շեմին են, հասկանալի աղքատներ են, բայց եթե դրանից ցածր եւ սարսափելի վատ վիճակում են, եւ երբ մարդ տեսանյութեր են նայում հայկական հեռուստակայաններով, թե բազմանդամ ընտանիքը օրվա հաց չունի, դժվար է այդտեղ առանց էմոցիաների նստել ու դիտել, թշվառություն ասա։ Եվ ես իսկապես գնահատում եմ այն աշխատանքները, որ տարվում է կառավարության կողմից, այնպես չի, որ ոչ մի բան չի անում եւ կառավարությունը կողքից նայում է, բայց
դա չի մեր հնարավորությունը, դա մեր պոտենցիալը չի։ Եվ չի կարելի միայն սոցիալական ինչ-ինչ գործիքներով փորձել մեղմել բնաճը, ոչ։ Ուրեմն այդ աղետները որոնք են՝ թշվառություն, աղքատություն, մենաշնորներ, ստվերային տնտեսություն անպայման, միջին խավիճի գոյություն, խմբ իշխաններ, եւ սրանց հանդրագումարը բերում է անհաղթահարելի առայժմ իրավիճակի։ Մենք այսօր չենք կարող հաղթահարել այդ գնաճը, որ կա։ Եվ թեև սահմանադրությամբ ամրագրված է, որ հետաքրքիր է, որ շատ հազվադեպ է լինում քաղաքակիրթ երկրներում, որ սահմանադրությունը ֆիքսվում կենտրոնական բանկի գործառույթը, նպատակն է կայունություն ապահովել։ Որքան էլ որ քննադատենք կենտրոնական բանկին, բոլորս հասկանում ենք, որ դա միայն մի կառույցով, դա կլինի կենտրոնական բանկ, թե էկոնոմիկայի նախարարություն, չեն կարող դա անել։ Փող կապակցված երևույթ է։ Եվ իզուր ես չբերեցի Վարունգի օրինակը, որտեվ եթե վերցնեք այդ օրինակը եւ վերլուծեք, թե ով է արտադրում, ինչ գնով է հանձնում, ինչ շահույթ է ստանում, ջերմոցատերը, եւ ինչքանով են վաճառում, ինչ գերշահույթ է ստանում մենաշնորը, անհամադրելի են ուղղակի, անհամադրելի։ Ես անցյալ տարի կոչ եմ արել լրագրողներին հետազոտություն կատարել, եւ լրագրողներից մեկը սուպերմարկետում առաջարկել է 15,000-անոց վարունգ, իրենք ասել են 2,000-ից ավել չենք վերցնի ձեզնից։ Ինքը ինքներդ կարող եք տնտեսագետ չնելով հաշվարկել։ Ինչ է կատարվում, եթե դրամավարկային քաղաքականությունը, պետության կողմից վարվող այս գործառույթները իրականացվեն պատշաճ անգամ, բայց լինեն փոքր շուկայում մի քանի իրար հետ պայմանավորված խմբ իշխաններ, որի մասին ևս շատ ենք խոսել, դա բավարար է, որպեսզի մեզ վերավաճառեն իրենց ուզած գներով։ Ոչ գյուղացին է ստանում նորմալ եկամուտ դրանից, շատ դեպքերում պարարտանյութի, ոռոգման ջրի գինը չի կարողանում անել, ոչ քաղաքացին, որ կարողանում է նվազագույն աշխատավարձով հազիվ գոյատևել, նա չի կարող գոհ լինել այդ գներից։ Ինչ կարելի է այս դեպքում անել։ Տնտեսագետը պարտավոր է ինչ-որ ուղիներ ցույց տալ։ Մեր կարծիքով առաջին անհրաժեշտության ապրանքները, որը 10 ապրանքախմբերն են, դրանք պետք է վերլուծել, եւ մենք վերլուծություն կատարել ենք։ Ես կասկածում եմ, որ դրանք պահանջարկված են մեր երկրում։ Այդ վերլուծությունները արդեն 4-րդ տարին մենք ամենամյա զեկույցներ ենք հրապարակում։ 10 ապրանքախմբերից առնվազն 7-ում մենք ինքնաբավ կարող ենք լինել։ Եթե հիմա նորից նայենք տեսանյութը, կտեսնեք այնտեղ ինչի մասն է խոսքը գնում։ Կարտոֆիլ, կաղամբ, կաղամբ եւ այլն, հա՞։ Հաց, յուղ, ծեծ, շաքար եւ այլն։ Ցորեն ինքնաբավության մասին իդեպ նաեւ ծրագրեր հյուսվեցին կառավարությունում, նշվեց, որ դա ռազմավարական է, բայց հետո ոնց որ թե դուք եք հենց այդ հարցով ձեզ իրականացման թիվ տամ, կոնկրետ, հստակ թիվ, ամենահամեստ հաշվարկներով Հայաստանի Հանրապետությունը 1.6-ից 1.7 անգամ ինքնաբավ կարող է լինել հացահատկով։ Եթե որևէ մեկին հետաքրքրում է, թող կապվեն մեզ հետ, մենք ասենք, թե ինչպես։ Գյուղնախարարության փոխնախարարը հրապարակել էր 60-ից 70%, այդպես չէ, նորից եմ կրկնում, ամենահամեստ հաշվարկներով, ընդ որում այն տեղերում, որտեղ ոչ խաղողի հաշվին է դա լինելու, ոչ ծիրանի, ոչ մյուս, այսինքն Շիրակի մարզի մասին ենք խոսում, Սյունիք եւ այլն, այն վայրերում, որտեղ քիչ կուլտուրաներից մեկն է, որ կարող է մշակվել, հնարավորություններ կան, լուծումներ կան։ Ես սկսում եմ կասկածել, որ այդ լուծումները պահանջարկված չեն։ Այդ թիրախներ, եթե նայեք, եւ այդ սպառնալիքներ, եթե նայեք, ապա կտեսնեք, որ օգտագործման մենաշնորներով զբաղվող հանձնաժողով, այդպիսի հանձնաժողով չկա, սիրելի իմ Ստեփան, որ հարցերը այդ հանձնաժողով կոչվում տնտեսական մրցակցության պաշտպանության, ես չեմ ուզում հայերեն ուղղել, չէ, էությունը շատ տարբեր է այն երկրներում, որտեղ կա հակամենաշնորային հանձնաժողով, նրանք հակամենաշնորային պայքար են տանում։ Նույնանուն օրենքը, երբ ընդունվեց մեր օրոք, մենք անընդհատ հորդորում ենք, որ դրվի հակամենաշնորային պայքարի բաղադրիչներ։ Ֆունկցիաները այնուամենայնիվ այդպես են թվարկված։ Խիստ տարբեր է։ Ես կարծում եմ, սա առանձին քննարկման թեմա է, թույլ տվեք որպես տնտեսագետ ձեզ ասել, որ մենաշնորների դեմ պայքարը շատ ավելի անողոք է։ Վերեմ մի օրինակ զարգացած երկրից, որտեղ քրեական պատասխանատվության են ենթարկվում
ընկերություններ, որոնք ոչ միայն մենաշնոր կարող են փորձել ձևավորել իրենց երկրի ներսում, այլ անգամ դրսում, Միացյալ Նահանգների մասին է խոսքը։ Հակամենաշնորային ակտը կամ օրենքը, մեր լեզվով ասած, թույլ չի տալիս որևէ ամերիկյան ընկերությունների որևէ երկրում երկուսով զավթել շուկան կամ գերիշխող դիրք գրավել։ Այսինքն սա ես իսկապես ընդունում եմ, որ դա պայքար է մենաշնորների դեմ։ Մեզ մոտ նույնիսկ կարծիք կա, որ այդ օրենսդրական օրենքից բխող պատժամիջոցները կամ տուգանքները այնքան նվազ են, որ շատ ձեռնտու է դա վճարել, բայց պահպանել մենաշնորը շուկայում։ Ես եթե գումար ունենայի, շատ ավելի ձեռնտու կլիներ, իհարկե ես նման բանով չէի զբաղվի, բայց շատ ավելի ձեռնտու կլիներ մենաշնորի դիրքերից վճարել այդ տուգանքը, մանավանդ երբ նայում ենք, թե ինչ պարբերականությամբ կարող են այդպիսի ստուգումներ լինել, ինչև մեծ հասարակական աղմուկ արձագանք չլինի, դա չի լինում, տեղի չունեն։ Եվ ինչ է եղել մենաշնորին, մի փոքր մասը կտա և կշարունակի, այդ ընթացքում ինչքան ինքը ստացավ, ինչքան շրջապատույտի արագությունը կազմեց, քանի միլիոններ գնացին մեր գրպաններից, և մի կարևոր հանգամանք դրանով փորձեմ ամփոփել։ Ես այդքան լավատես չեմ, որ մեզանում սոցիալական համերաշխությունը այս հարցում կբերի գոնե այս փուլում սպասվող արդյունքների, ինչու, որովհետև իհարկե կան զսպաշապիկներ պետության կողմից, կա տրանսվերտների հանգամանքը և կա մեր հոգեբանությունը, որ մենք երբևէ, որքան ես պատմությանը ծանոթ եմ, հացի խնդրի համար ոտքի չենք կանգնել, չենք ըմբոստացել, պահանջատեր չենք եղել, անջատված կան բազմաթիվ դեպքեր, և հիմա եթե հեռուստադիտողը նայի, իր շրջապատում կտեսնի, բազմաթիվ նույն ընտանիքի անդամներ կամ բարեկամներ, մեկը կուշտ, մյուսը սոված և առանձնապես չեն միավորում իրենց ջանքերը, սա կարևոր հանգամանք եմ համարում։ Եվ ի վերջո, եթե մենք կարողանանք հասնել կենսապահովման նվազագույն զամբյուղը, մտցնենք նվազագույն աշխատավարձի մեջ, և կենսաթոշակների կարծում դա գոնել լուծում։ Իդեպ տրանսվերտների հետ կապված կարծում եմ դեռ խնդիր կունենան կապված Ռուսաստանի միգրացիոն նոր քաղաքականության հետ, բայց դա քննարկման այլ թեմա է։ Նայեցեք, պարոնակ, պարոն Բաբայանին եմ ուզում հարցուղել։ Պարոն Բաբայան, պարոն Պողոսյանը մի առիթով մեր հեռուստաընկերությանը տված հարցազրույցում ասել էր, որ նվազագույն սպառողական զամբյուղի մեջ նորմալ երկրներում հաշվարկում են նաև մշակույթը, որովհետև միայն մարդ ոչ միայն հացիվ կեց է, հա, եթե այս կողմից մոտենանք հարցին, ձեր գնահատականը հետաքրքիր է։ Եթե այս կողմից մոտենայիք և բերեիք ձեր համեմատությունը, դա երևի միակ դրականը կլիներ, որտեղ ասենք թե տիկնիկային թատրոնի տոմսի գինը 15-ից 30 եվրո է երկրներում, և Ռուսաստանում, և Եվրոպայում, և Միացյալ Նահանգներում արդեն դոլարով, մեր մոտ 1-ից 2, այստեղ մենք շահեկան վիճակում ենք, բայց ես միանշանակ համաձայն եմ, որ նաև մշակութային սնունդը, հոգևոր սնունդը պետք է մտնի, բայց ուզում եմ շարունակել պարոն Մանասերյանը ասաց, որտեվ կարծում շատ կարևոր բան ասեց, երբ նշեց, որ սա աղքատություն չի, այլ թշվառություն է, սա շատ կարևոր բան է, որտեվ Ոճյուր և պատիվ Դաստոևսկու վեպում Մարմելադովը ասում էր, աղքատությունը մեղք չի, թշվառությունն է մեղք։ Գուցե դրական բան կա, որ մեր ազգաբնակությունը այդքան էլ չի ուզում իրեն համարել թշվառ և աղքատ, որտև երբ դու քեզ համարում ես թշվառ, հոգեբանական անդառնալի փոփոխություններ են կատարում։ Սազունիցնը Իվան Դենիսովիչի մեկ օրը վեպում գրում էր, որ նույնիսկ այդ համակենտրոնացման ճամբարներում, որտեղ ահավոր սով էր տիրում մշտապես, այն բանտարկյալը, ով թույլ էր տալիս իրեն մոտենալ և աղբանոցից օգտվել, համարվում էր արդեն կործանված, որպես մարդ։ Այս մարդկային կորուստը, որը մենք ունենում ենք, սա շատ դժվար է վերականգնել։ Հոգեբանությունը, որ փոխվում է, արդեն հետ բերել այդ ստրուկի, այդ մուրացկանի վիճակից դարձնել քաղաքացի, սա շատ բարդ պրոբլեմ է։ Եվ այստեղ նույնիսկ այստեղ ոչ թե այդքան նույնիսկ հացի խնդիրը, այս հացի խնդիրը բերում է շատ կարևոր մարդկային կորուստերի, անդառնալի կորուստերի, սա շատ ավելի մեծ կորուստ է, զուտ մեր հասարակության համար, ժողովրդի և պետության։ Իսկ այս պարագով ես լրիվ
համամիտ եմ, որտեվ մենք հաճախակի վերաբերվում ենք մշակույթին եւ արբեստին որպես մի զվարճանք։ Հետո ասում ենք, լավ, այս միևնույն է, կյանքը մնում է նույնը, միևնույն է, չարը կա, բարին կա, ոչ մի արվեստի գործ ուղված չէ չար վերացնելու։ Նա կատարում է միայն մի դեր, կա եւ չարը, կա եւ բարին, նա օգնում է քեզ գտնել քո տեղը, կողնորոշվել, կողնորոշվել։ Այս երբ մենք զրկում ենք մեր հասարակությանը կողմնորոշման հնարավորությունից, այս սա վտանգավոր է, որտեվ եթե չկա այս ուղղությունը, որ դու տալիս ես, նա կողմնորոշում է շատ արագ, այնինչ որ մենք հիմա տեսնում ենք բազմաթիվ օրինակներով։ Հիմա երեխաները սկսել են կողմնորոշվել շատ հստակ, օլիգարխ դառնանք, ինչ ա եղել, շատ լավ նպատակներ են դրել երեխաներին, արդեն որիորդ տարի արգելված է հաճախել տիկնիկային թատրոն կներեք, թանգարաններ, պատկերասրահներ, այն ինչ համարվում է պարտադիր հոգևոր սնունդ ուզած երկրում, որը իսկապես զբաղված է իր ապագայի մասին մտածելով։ Ես այստեղ լավատես չեմ կարող լինել բացարձակապես, բայց կարծում եմ, որ կա այն վերջին կետը, հա, որից այն կողմ անցնել հնարավոր չի, որից հասնելուց դու սկսում ես հասկանալ, որ այսպես շարունակել այլևս հնարավոր չի։ Հատակն է դա։ Հա, դա հատակն է, որից հետո պետք է հատակ ինչ որ տալիս է հնարավոր, ազված հեռու տանը։ Գիտեմ, բավական է, ըստ էության այդ եկամուտների եւ գների ոչ համաչափության դաշտում հենց ձեր ոլորտի մարդիկ հրաշալիորեն, հա, այսպես տեղավորվում են, որովհետև բազմաթիվ հիշում ենք բոլոր բյուջեի քննարկումների ժամանակ անընդհատ հույս կա, որ մշակույթի ոլորտի մարդկանց, դերասաններին, չգիտեմ, պետական անսամբլի պարողներին, գրադարանավարներին կհիշեն, ու այդպես էլ չեն հիշում։ Եվ այդ վերջին դրվագը, կարծեք, նաև այսպես ցուցիչ էր օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում, երբ որ տապալեցին Անուշ օպերայի ներկայացումը դեմեմ ակցիայի շրջանակում, որից հետո շատ տարակուսելի էր, այսինքն այնքան, որ այդ մարդկանց համոզեն, որ գիտեք, այս օրենքը պիտի գործի, եկան ու ասեցին 20%-ով ձեր աշխատավարձը կբարձրացնենք։ Չգիտեմ, վերացանները համաձայնեցին, թե ոչինչ եղավ, կարծեք թե վերջնական բարձրացրել են, պարզապես տեղյակ չեն պահել։ Հա, որպեսզի հետո հաճելի անակնկալ լիներ եւ վերացանները ուրախանային, հա, եւ չեն գնահատել։ Ինչպես է վերաբերվում պետությունը մշակույթի գործիչներին, նա ցույց է տալիս, թե ինչպես է վերաբերվում մշակույթին ընդհանրապես։ Ես կարծում եմ եւ բազմիցս ասել եմ սա, մենք փորձում ենք հուսափել մի շատ կարևոր բանից՝ մշակույթի ֆինանսավորում։ Մշակույթի ֆինանսավորումը չի կարող լինել միայն պետության կողմից։ Եվ այստեղ ոչ թե անպայման հովանավոր մանգալու հարցն է։ Հարցը բիզնեսը կիրթ դարձնելն է, որտեղ մի բան է հովանավորել սիմֆոնիկ նվագախումբը, կներեք, սա արդեն քեզ տեղափոխում է ուրիշ դաշտ։ Դու վայրենի բիզնեսից դուրս ես եկել, դու ուզած ստիպվում շփվում ես այդ սիմֆոնիկի հետ, որին դու հովանավորում ես։ Մի բան է կներեք պարզապես բրդսկամարտիկին։ Սրանք բացարձակապես ցանկություն ունենալով վիրավորել որևէ մեկին, սրանք մի քիչ տարբեր հարցություններ են։ Եվ մշակույթ հովանավորելը այնքան կարևոր է մշակույթի համար, ինչքան կարևոր է նաև բիզնեսի համար։ Եվրոպայում դա հասկացել են մոտավորապես 30 տարի առաջ, որտեղ այնտեղ էլ կար այդ խնդիրը։ Մեծ անջրպետ կար բիզնեսի եւ մշակույթի մեջ, եւ փորձեցին գտնել այն եզրերը, որտեղ մենք իսկապես իրար կարիք ունենք։ Ել չեմ ասում, որ մեր պետության մեջ միշտ մշակույթը կլինի երկրորդ պլանում, որտեղ շատ ավելի կարևոր հարցեր կան, հա՞, բանակ, առողջապահություն, սոցիալական հարցեր եւ այլն։ Կա, բայց մեր ցավոք սրտի իշխանությունը համարում է, որ եթե զարկ տա այդ հովանավորչական գործունեությանը կամ թույլատրի պարզապես, դա կոռուպցիայի մեծ բուն է։ Ես այնպես եմ հասկանում, որ մեր երկրում կոռուպցիան իսպառ վերածված է վերևից մինչև ներքև, եւ միակ վտանգը դա ուրեմն մշակույթի այդ հովանավորչական մեխանիզմ ստեղծելն է։ Եթե թույլ կտաք, ես փոքրիկ սկսեմ դիտարկում անեմ, կարճ դիտարկում, ուզում եմ ուղղակի չհամաձայնվել նրա հետ, որ հովանավորչությունը վնասարար է եւ այլն, ձեզ հետ չէ, որ չեմ համաձայնում, այլ այդ տեսակետի հետ, հիշեցնելով, որ Միացյալ Նահանգներում
գիտությունը զարթոն կապրեց, վերել կապրեց, դարձավ առաջին աշխարհում 80-ականներին Ռոնալդ Ռեյգանի օրոք, երբ իր խորհրդական Արտուր Լաֆերի առաջարկով գիտությանը տրամադրվող ցանկացած հովանավորչություն ազատվում էր հարկից եւ սիլիկոնյան հովիտը, որին բոլորը փորձում են ձգտել աշխարհում, հենց այդ ժամանակ ստեղծվեց։ Նույնը շատ պարզ ձևով կարելի է մշակույթին անդրադառնալ եւ մի փոքրիկ հանգամանք եւս Ռուսաստանի մշակույթի նախարարի հետ, երբ զրուցում ենք, ինչ կարելի անել Հայաստան-Ռուսաստան կապերի, տնտեսական կապերի վերաբերյալ, առաջինը, որ եկավ մեր խոսակցության առարկա դարձավ եւ լուրջ քննարկման, դա մշակույթն էր։ Մրցակցային առավելություններից ամենակարևորը, ամենամեծ մրցունակությունը ունեցող ապրանքը դա հայկական մշակույթն է, եւ դրա համար պետք չէ, որ որևէ մեկը երկչոտ նայի, թե հովանավորչությունը դա դիտվելու թե որևէ բան։ Մեր ժամանակը ցավոք մոտեցավ ավարտին, պարոն Բաբայան, սկսենք ամփոփել եւ հերթով բոլորով ամփոփենք։ Լավ, ճանապարհը ցույց տվեք, խնդրեմ, ինչպես անել, որպեսզի 10-20 դրամանոց գնաճը չդառնա ցնցում մեր հասարակության համար։ Որտեղ անա փոքրիկ գնաճը իսկ դառնում է հասարակական լուրջ քննարկման թեմա։ Ես իհարկե մասնագետ չեմ, ես ինձ այս հրաշալի ուրեմն շրջանակներում մասնագետների զգում եմ մի քիչ փորձի պատրաստ ճագարի վիճակում, էլի, որ ես կարող եմ պարզապես ոչ մասնագիտական կարծիք հայտնել, բայց ես գիտեմ մի բան, որը եւ զգացել եմ սեփական մաշկի վրա, եւ կարծում եմ մենաշնորներ, սա ամենաահավոր երևույթն է բոլոր ասպարեզում, լինի դա տնտեսություն, լինի դա մշակույթ, լինի դա գիտություն, դա սպանում է, դա ճահճացնում է, հենց որ բացվում է մենաշնոր, ես ամենա էլեմենտար օրինակը բերեմ մեր նախկին երկրի պատմությունից, ՆԵՊ-ը, պետությունը հանեց իր մենաշնորը, տվեց մասնավոր, եւ մեկ տարվա ընթացքում երկիրը սկսեց զարգանալ եւ բարգավաճել։ Մենաշնորները, մենք ասում ենք, որ մենք հիմա ունենք ազատ տնտեսություն, կապ չունի առաջ պետության մենաշնորներ, հիմա մի քանի, ինչպես ճիշտ նշեց պարոն Անասիրյան, իշխանական օղակների։ Մենաշնորը մնում է մենաշնոր, մենաշնորից ահավոր բան չկա, սպանիչ բան չկա։ Կվերացնենք մենաշնորը, կդուրս գանք բոլորս ազատ դաշտ, ես ողջունում եմ բոլոր տիկնիկային խմբերը, որոնք ստեղծվում են Հայաստանում, եւ փորձում եմ բոլորին օգնել, ես չեմ տուժում որևէ բանով, հակառակ, ես զարգանում եմ, որտեղ այդ հոսքերը նաև ինձ են սնում։ Սա է։ Պարոն Պողոսյան, խնդրեմ։ Միանշանակ դժվար է ասել, առաջի հերթին պետական կարգապահություն, հենց օրինական կարգապահություն, այսինքն կոմպլեքս խնդիրը պետք է ունենա կոմպլեքս համակարգային լուծում, այդ համակարգային լուծման տեղը կառավարությունն է, այնտեղ կան բոլոր ճյուղերով նախարարություններ եւ այլն, բայց Հայաստանի Հանրապետության նախագահը ուներ հրամանագիր ստեղծել միջգերատեսչական հանձնաժողով ուսումնասիրելու գնաճը տարիներ առաջ, ես էլ աշխատել եմ հետները, ու մոռացվեց, գնաց ոչ մի արդյունք։ Նման որոշում նախագահը ուներ հրամանագիր բոլոր գերատեսչություններին, որոնք առնչվում են, հայթայթել միջոցներ Հայաստանի Հանրապետության մասնաբաժինը հայրուս գազարտում ավելացնելու, լրացնելու, մոռացվեց, գնաց, չկատարել պրեզիդենտի որոշումը, դա նոնսենս է։ Այլ օրինակ եւ սրանով կավարտեմ, մեր քաղաքապետներից մեկը, ես աշխատել եմ բոլորի հետ 88 թվականից, կայացրեց հստակ որոշում բոլոր դպրոցականները Երևան քաղաքի, մոտ 120,000-ից ավել երեխա կա Երևանում, բոլորը պետք է հաճախեն թատրոն, ֆիլհարմոնիա, թանգարան, օպերա տարվա մեջ 10-12 անգամ, բոլորը անխտիր, եւ արեց, հետո ինքը չկա, ինքը գնաց ու մոռացվեց, ինչպես կարելի հանդուրժել սա, արդեն պետական կարգապահության մասին էլ ենք մոռանում, սա ոչ միակ, բայց առաջնային խնդիրներից մեկն է, խնդիրներ էլի ունենք շատ, ու պարզապես ժամանակի սղության պատճառով ես չեմ տարածվում, շնորհակալ։ Պարզ է, պարոն Սաֆարյան, ասեք ճանապարհը։ Ես ուզում եմ սկսել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից։ Ինչպես? Վերջացնել, ավարտին ենք երկրի։ Ավարտական խոսքը սկսել, այո, ավարտական խոսքը սկսել սահմանադրությունից, որը ասում է Հայաստանի Հանրապետությունը իրավական, սոցիալական, ժողովրդական պետություն է, ու անկախ ինքնիշխան ժողովրդական սոցիալական իրավական պետություն է։ Ինչ է նշանակում սա? Նշանակում է, որ պետության ցանկացած քաղաքականություն անպայման պիտի ունենա սոցիալական լուրջ չափում։
անպայման չափելի պիտի լինի սոցիալական խմբերին իր հասարակության առումով։ Եվ երկրի առաջընթացն ու զարգացումը ամենևին վաստակվող կամ նույնը նաև իդեպ բիզնեսի կամ այլ պարագայում ամենևին վաստակվող փողի մեծությամբ չէ։ Պետության համար առաջընթացի և զարգացման չափումները, այո, դա մշակույթն է, դա ուրեմն մրցունակությունն է բոլոր առումներով։ Եվ հետևաբար 21-րդ դարում իհարկե աբսուրդ է չհամարել հոգևոր պահանջմունքները որպես նվազագույն պահանջմունք մարդու համար։ Աբսուրդ կլինի իհարկե մեր կյանքը պատկերացնել առանց թատրոնի, առանց մշակույթի եւ առանց ամեն ինչի։ Բայց քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում ամենատարական խնդիրը արված չէ, այն է, չեն համաձայնել, որպեսզի նվազագույն սպառողական զամբյուղը արտացոլված լինի նվազագույն աշխատամարձում, սպառողական ավելի շատ կենսապահովման գոյատևման, չմեռնելու զամբյուղը։ Դե դա չմեռնելունն է, ես քանի որ կյանքի որակի մասին եմ խոսում նաև, պարոն Պարասյան, բայց լավ, ձեզ համար ճոխ կլինի սպառողական զամբյուղ մյուզեք։ Պարոն Մանասերյանի առաջարկը ընդունված է, քանի դեռ այդ զամբյուղը արտացոլված չէ նվազագույն աշխատավարձում, քանի դեռ Հայաստանի Հանրապետության թոշակառուն հաշմանդամը չեն ստանում այնքան հիվանդության կամ հաշմանդամության թոշակ կամ կենսաթոշակ, որը բավարարի նրանց իսկապես գոյատևելու համար, հասարակական տրանսպորտից օգտվելու, չսառելու, էլեկտրաէներգիա միացնելու։ Դուք գիտեք, այսօր բազմաթիվ գյուղերում մարդիկ գիշերները, երեկոները գալիս է եւ խնայողաբար են օգտագործում ամեն ինչ, որպեսի շատ մեծ գումարներ չմտնեն։ Նույնն դա Երևանում, քանի դեռ մարդը չի կարող իր նվազագույն պահանջմունքին համապատասխան օգտվել ծառայություններից, շաբաթվա մեջ գոնե մեկ անգամ ուտել միս, ուրեմն օգտվել հեռախոսային տրանսպորտի ծառայություններից, ներեցեք այդտեղ մնացած ամեն ինչի մասին խոսելը անիմաստ է։ Եվ ցավոք տարիներ շարունակ, քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները մերժել են ուղղակիորեն այդ ծամյուղը արտացոլել նման ուրեմն երևույթներում, ինչպիսի նվազագույն ամսական աշխատավարձն է, կենսաթոշակն է կամ հաշմանդամության թոշակն է, սա նշանակում է մի բան. Հայաստանում չկա որոշում գնալ համընթաց գնաճին, չկա որոշում ավելին անել, քան կարող է։ Գիտեք, Չերչիլը մի հրաշալի նախադասություն ունի, ասում է, արտահայտություն ունի, ասում է, ոչ թե պետք է անել այն, ինչը հնարավոր է, այլ պետք է անել այն, ինչը հարկավոր է։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն հարկավոր է առնվազն նվազագույն մարդկային գոյության պայմաններ։ Շնորհակալություն, պարոն Ադիբեկյան, կարճ խնդրեմ, որովհետև ժամանակը արդեն ցավոք աննկատ սպառվեց։ Ես չեմ հասկանում, ինչի հայերը կարծում որ նրանք արժանի են ապրել դրախտավայրում, ոչինչ բան չանելով դրա համար։ Սա մեր պահած պետությունն է, սա մեր ստեղծած հնանն է, սա մեր եկամուտներն են, ինչ կան ստանում ենք, անկան էլ մենք սպառում ենք։ Եթե նույնիսկ այդ 15-ից 17 միլիարդ են գնահատում մեր հնան, բաժանենք մեր բոլորին, էլի չի հերիքելու։ Ուրեմն պրոբլեմը ոչ կառավարության մեջն է, այլ մենք կառավարությանը քննադատում ենք, ասենք թե ինքը ինչ չի արել, որ մենք կարողանանք աշխատենք, եկամուտ ստեղծենք, բյուջետը լսենք, այդ բյուջետից գումարները գնան, նրանք ովքեր հաշվանդամ են, աղքատեն եւ այլն։ Ու չկա մի երկիր, որ այս պրոբլեմը չնա։ Օբաման հայտարարեց, որ Ամերիկայի ընտանիքների 23% աղքատության շեմի տակ են։ Իտալիայում 18 միլիոն աղքատ կա։ Եվրոպայի կենտրոնում ապրող երկրներ են։ Ամեն ինչ գալիս է ազգի որակից։ Ոչ թե սա ոչ քաղաքական, դա մեր որակից է գալիս։ Այդ ուրիշ բան է, շատ ներողություն, պարոն Ադիբեկյան, այնտեղ արդեն ձեռնտու է դարձել չաշխատել, ստանալ սոցիալական վճարներ։ Ես չեմ կարծում, որ 18 միլիոն բան իտալացին ձեռնտալ որ ունեն աղքատ չաշխատեն, հունացիները։ Ինչ որ այա, խոսք դրամի, եթե պարոն Ադիբեկյան, մենք արժանի ենք այս իրավիճակին։ Մենք, ես ասում եմ, մենք արժանի ենք, քանի որ մենք ոչինչ չենք ուզում անել այդ ուղղությամբ։ Ինչ անենք, ճանապարհը ցույց տվեք, մենք դա ինչ պիտի անի այն աղքատ մարդով, հիմա ձեզ լսում եմ, որպես ինքը վաղը չլինի։ Աղքատ մարդը ոչինչ չի կարող անել, որտեղ նա լծակ չունի ձեռքը։ Եկեք գնանք, ով ունի։ Պետությունը կարող անցման շրջանում լծակները ձևավորել եւ տանել ուղղության։ Ծրագրեր են մեզ պետ, Վարշապետն ասեց ամբիցիոզ ծրագրեր են պետ, որ կարողանանք դուրս գանք։
Արդեն երկրորդ 5-ամյակն է շարունակվելու նրա վարչապետ նրա վարչապետության բան մենք չենք տեսնում ամբիցիոզ բաներ, պրոյեկտներ։ Այդ նման բաներ ապե, նորից եմ ասում։ Երբ որ համատում եմ Ուկրաինան, Վրաստանը, Հայաստանը, տարբեր աշխարհակաղակական իրավիճակում են, նույն ձևի են կապրում։ Զարմանալի բանա, Վրաստան ոնց շրջափակված չի, տարանցի երկիր է, գազատարներ են գնում, երկաթի բան, մեզանից վատ են ապրում։ Ուրեմն գարիսա դա մեր մեզանից վատ էին ապրում, բայց հիմա էլի վատ, էլի վատ են ապրում, եթե 20 լարի է նրանց նվազագույն աշխատարձ, մերը 35,000 լար։ Բարձր բանա պետք է, ամբիցիոզ ծրագրեր են պետք մեզ, ոնց է մեզ պետք են ամբիցիոզ ծրագրեր, դուք նշեցիք, որ պիտի կառավարություն այդ ամբիցիոզ ծրագրերը իրականացնի ամեն դեպքում։ Երևի այո, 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 քննադատել կամ չքննադատել։ Տիկի Մինասյան, ասացեք, խնդրեմ, ինչ որն է ճանապարհը, որպեսզի մի օր դուք կարողանաք ասել, որ աղքատության տոկոսները Հայաստանում նվազել են։ Շնորհակալություն, նշեմ, որ ես այսօր բացարձակ փոքրամասնության մեջ եմ այս լսարանում, լինի թե կառավարման ոլորտի ներկայացուցիչ, թե չարչարված գենդերի ներկայացուցիչ, համակրելի անձնավորություն։ Շնորհակալություն, որևէ նման քննարկում Պարտադիր պայման արդյունավետ է, որովհետև յուրաքանչյուրի ասած խոսքից ակայլա մի բան սովորել, մի բան կիրառել եւ այսօրվա ծրագիրը դարձել մի քիչ ավելի լավ։ Այն տեսանկյունից պետությունն ինչ պիտի անի կամ միայն պետությունն արդյոք պիտի կատարի, միայն կառավարությունը պիտի կատարի։ Ես կուզեի հիշեցնել հետեւյալը. 70 տարի շարունակ սովետական պետությունն իր վրա ամբողջությամբ վերցրեց սոցիալական բոլոր խնդիրների լուծումը, ասում էր սոցիալական որևէ խնդիր չկար, բայց եղավ այն ինչ եղավ։ Այդ իսկ պատճառով նորից մեր նախարարության կողմից իրականացվող ծրագրերին անդրադառնամ, նույն ինտեգրված սոցիալական ծառայությունների հպակարքին։ Այստեղ մենք եւ օրենքի նախագիծն էլ արդեն ազգային ժողովում է, հա, նախատեսվում է հետեւյալը. խնդիրների լուծումը համատեղ ուժերով, այդ համատեղ ուժերն են եւ գերատեսչական բոլոր մարմինները եւ տեղական ինքնակառավարման մարմինները եւ հասարակական կազմակերպությունները, ի վերջո ժողովրդը երբեք սխալ չի լինում, գերկանգնի գերանգ կոտրի, սա նշանակում է, եթե դժվարին իրավիճակում հայտնված անձի ու ընտանիքի կողքին կանգնած է թե պետությունը, թե բարեկամ ազգականը, հարևանը եւ հնարավոր մնացած կառույցները, նա անպայման այդ իրավիճակից դուրս կգա։ Եվ ուղղակիորեն ես շատ-շատ եմ առնչվում մեր ուղղակի աշխատում բնակչության հետ։ Ես առավել քան համոզված եմ, այդ բնակչությունը շատ ավելի լավն է, քան մենք կարծում ենք։ Պարզապես շատ ծանր է որպես հերոստատիտող անընդհատ վատը լսել մեր մասին։ Սա իմ անձնական կարծիքն է նաեւ։ Այո, եթե բնակիչները շատ ավելի լավն են, կասկած չունեմ, նրանք նաև արժանի են շատ ավելի լավ կյանքի կարծում եմ։ Պարոն Մանասերյան, ամփոփ եք կարծում եմ։ Մի փոքր դիտարկում, որպեսզի շփոթ չառաջանա, արևմուտքում, եվրոպական երկրներում եւ մեզ մոտ շատ մեծ տարբերություն կա սպառման մեջ, ինչ են օգտագործում եկամուտից։ Հավանաբար շատերը տեղյակ են, ուզում եմ մեկ անգամ եւս շեշտել։ Անգամ ճգնաժամի փուլում Եվրոպայում 15%-ից 20% առավելագույն գնում է սննդամթերքին։ Հայաստանի Հանրապետությունում ես տոկոս չեմ ասի, որտեղ եթե կան պարտքի մատյաններ, 100% անցնում է։ Դրա մասին պետք չի խոսել։ Ինչ անել։ 5 կարգախոս կար պրոլետարներ բոլոր երկրների միացել։ Աղքատները իրենք կարող են գտնել իրենց ճանապարհը, չպետք է թերագնահատել են մարդկանց, որոնք ակամայից պարտադրված այսօր չունեն եկամուտ։ Նրանք շատ ավելի շնորհալի կարող են լինել կամ այստեղ, քան այստեղ հավաքածներս։ Ին վրա թողեցնեմ։ Մարդկանց չպետք է զրկել աշխատելու այդ իրավունքից։ Ինչ պետք է անել, պետք է սկսել մենաշնոր ջարդելուց։ Երբ մենաշնորը չլինի, լինի մրցակցություն, երբ փոքր բիզնեսներ չէ, միկրոբիզնեսը, անհատ ձեռներեցը հնարավորություն ունի ինքնազբաղվածություն ապահովել, տաղանդավոր ժողովուրդը, հայ ժողովուրդը, ինքը ամիջապես ոչ թե գործազրկությունը կկրճատի, կվերացնի գործազրկությունը։ Մեր աշխատանքի արդյունքի մեծ պահանջարկ կա հենց Սփյուռքում, եւ դա վերացնելը թույլ տվեք որպես տնտեսագետ պնդել, եթե կա բանախոս, կա օպոնենտ, ընդդիմախոս, պատրաստ են բանավիճել ձեր եթերում ցանկացած առանց ժուրնալիստների պահանջարկված չի այս ծրագիրը։ Իմ մոտ այդ ես դիտմամբ եմ ասում, որպեսզի մեկը վեր կենա տեղից, ասի չէ, պահանջարկված է, հա։ Եթե 65% մեր երիտասարդության աշխատանք չունի, գործազուրկ է, սա աղետ է, իհարկե։ Ինչ կենսաթոշակային բարեփոխում, ինչ մնացած, բոլորը կարևոր են, բայց եթե նրանք գնացին, իսկ նրանք գնում են, ոչ մի ծրագիր
չի կարող իրագործվել։ Մենաշնոր ջարդելուց սկսում է մեր լավատեսությունը։ Մրցակցությունը այդտեղից պետք է ծնվի։ Պետք է թույլ տրվի այդ քաղցկեղը հանելուց հետո թույլ տան, որ մարդիկ զբաղվեն ստեղծագործ աշխատանքով։ Մենք կարող ենք դա անել։ Դա երազանք է, պարոն Մանասյան։ Երազանքից ամեն ինչ սկսում, պարոն Ադիբեկյան, այն մարդը ոչ երազում, նա մեռած արդեն։ Պարոն Ադիբեկյան, եկեք երազանքով ավարտենք։ Լավատեսական նոտայով ավարտենք, հա։ Եթե ես ունեմ որ մի բան հասկանանք։ Պարոն Ադիբեկյան, երբ քրակը մարեց, երազանքը մարեց, ես չկամ։ Գիտեմ։ Ես ուզում եմ ավելի ռոմանտիկ լինել, քան պրագմատիկ։ Հիմա եթե մենք բոլորին մի հատ փոքր դախլ դնենք, որ առևտուրան, դրանով չի։ Բա ինչով։ Արվեստագետին գնացեք, ինժեներին հարցրեք։ Արվեստագետով ականի երկիրը մենք այդ դիղ ունենք, բայց միայն առևտրով չեն կարող երկիրը ծախկել։ Ստիպած ենք էստեղ ավարտել։ Ցավոք Պամանասերյան արձանագրեց, որ երիտասարդության 65% գործազուրկ է, երիտասարդության մնացած 35%-ն էլ պայքարում է, որ իրեն չստիպեն, որպեսզի կուտակի ապահով ծերությունը գործազուրկ համար եւ ինքնին գործազուրկ չդառնա։ Շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ օգտակար քննարկման համար եւ մինչեւ հրաժեշտ ուզում եմ դիմել դարձյալ այն պետական կառույցներին, ում որ հրավիրել էինք այսօրվա մեր քննարկմանը եւ ցավոք մեր ժավերը մնացել էր անպատասխան։ Պարոնակ, մենք չենք հասկացում, որ դուք աշխատում եք հրաշալի եւ շատ հրաշալի ծրագրեր եք իրականացնում ձեր գրասենյակներում, բայց հավատացեք, հանրությունը երբեմն ձեզ հարցեր ուղղելու կարիք ունի եւ խնդրում եմ չխուսափել այդ հարցերին պատասխանելու ձեր համանդրական պարտականությունից։ Իսկ յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:30-ին ար հեռուստաընկերության եթերում մենք փնտրում ենք հասարակության ամենատարբեր շերտերին հուզող ամենաբազմազան խնդիրների հաղթահարման ճիշտ ճանապարհը։ Միացեք մեր քննարկումներին, իսկ այսօր այսքան առայժմ։